این چه ساسه مخبه؟ بس یعنی چش چوگه این چه ماسوم انگه؟ تمی کالو چونه آره وکال لایت که دایقا زهره خوش چه؟ میزه تهره خوش پیت کچی، میز میر پوغه نا پیت یش چان، ات پوغه را میزه لا پیت میرو پیخ پیت، تنس چیش چکا؟ زهره راستا چیشت ها؟ اسه می ایش کسن Հադուկ կեզի մարդ բացադրեմ վերջի անգամ։ Ես մարդու ձեռախոս ես արեջը։ Հետո բերել ես ետ կուդաս։ Ես մարդը չի վերցնեն, չի։ Որով է դեպ իրահեռախոսն են տեսքով չեն իշխոր ինքը կեզի էր տվել։ Ավելի ճիշտ։ Դիկ ես չեմ ուզեր ինքը իրահեռախոսը ետ վերցնել։ Մի ասկցար։ Գյոգիր ինգեշտ։ Դժվար քոն համը գինս պաստեմ, դժվար ես թանը սաղասեմ, պաստը պարասեմ, չուլ են տամ պաստեմ, չուծ են տալ է հելք պաղասեմ, մանդերա ավասեմ, ասասների թաղասեմ, չեմ սի